Ամռանից մեկնարկում եմ մուտքը գրքով միջոցառումների շարքը։ Փետրվարի 16-ից 18-ը մի շարք թանգարաններում, թատրոններում եւ համերգասրահներում որպես տոմս կարելի է ներկայացնել գեղարվեստական կամ գիտահանրամեջելի գիրք։ Մշակույթի նախարարության եւ Flashmob Divizia-ի նախաձեռնությամբ հավաքված գրքերը կնվիրվեն Սամանամերձ համայնքային գրադարանների։ Երևանում այս պահին զրոյցածր 13 աստիճան են։ Ծանոթացեք եղանակ տեսանը ամբողջ Հայաստանում։ Երեք մասշտոցի այգում իրականացվող շինարարության դեմ բողոքող ակտիվիստներին ընդունել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Հանդիպումից հետո քաղաքապետը իր Facebook-յան էջում գրել է, որ այս արցում իր դիրքորոշումը չի փոխվել եւ կանաչ տարածքների հաշվին որևէ կառուցապատում չի լինելու։ Ողջույն Լիլիթ։ Բարի օր, Գայանե։ Այսօր մեր մամուլի թիվ 1 թեման կարելի ասել, որին գրեթե բոլոր թերթերն անդրադարձել էին, նույնիսկ թերթեր կային մի քանի հրապարակումներով։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի երեկվա հայտարարությունը ԲՀԿ-ին անդամագրվելու վերաբերյալ եւ անդրադարձել են թեմային հրապարակը ազգահայկական ժամանակ օրաթերթը նույնիսկ մի քանի հրապարակում է նվիրել թեմային, այստեղ հայտարարությունն է, ապա այս հրապարակումն է նաև այլ հրապարակումնի մի խոսքով եւ ուզում եմ անդրադառնալ հայկական ժամանակի անդրադարձին այս թեմայի վերաբերյալ։ Ժամանակը գրել է, որ շատերին հետաքրքրում է այն հարցը, արդյոք սա Օսկանյանի ինքնուրույն որոշումն է, թե սա պայմանավորված է կամ ուղղորդված է Ռոբերտ Քոչարյանի կողմից, եւ ժամանակ հայկական ժամանակը գրել է, որ շատերին այս հարցի պատասխանը միանշանակ է թվում, բայց մյուս կողմից կան դիտորդներ եւ սա պետք չէ բացառել, որ սա կարող է լինել Օսկանյանի եւ ՊՀԿ-ի սեպարատ փոխշահավետ այսպես համագործակցությունը գրել է հայկական ժամանակը, ըստ որի բարգավաճ ապահովում է Օսկանյանի այսպես падգամավոր դառնալը, իսկ Օսկանյանը աջակցում է ՊՀԿ-ին արևմտյան ինտեգրացիայի հարցում։ Եվ նշենք, որ թերթերը գրել են, որ Օսկանյանը լինելու է ՊՀԿ-ի համամասնական ցուցակում հավանաբար երկրորդը։ Այս թեմային անդրադառնալով հրապարակը գրել է, որ հավանաբար ակնկալվում է նաեւ, որ այդ ցուցակում կընդգրկվի Ռոբերտ Քոչյանի մամուլի քարտուղար Վիկտոր Սողոմոնյանը։ Շարունակում են նաև մեր մամուլը քննարկել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները կիրակի օրը տեղի ունեցած եւ ուշագրավը առավել նրանց համար ԱՄՆ-ի դեսպան Հեֆերնի երեկվա հայտարարությունները ընտրությունների վերաբերյալ։ Այս թեմային մասնավորապես անդրադարձել է ժամանակը եւ նաեւ օրակարգ իր խմբագրականում։ Հեֆերնը հայտարարել էր, եթե ընդհանուր գծերով ներկայացնելու ենք, որ ըստ էության գոհ է այն մրցակցությունից կամ այն մրցակցային մտոլորտից, որ արձանագրվել է ընտրությունների ընթացքում, եւ օրինակ ժամանակի դիտարկմամբ ըստ էության ԱՄՆ-ն կարծես, ինչպես եւ վերնագրում է նշված, օքեյ է ասել այդ պիսով ՀՀԿ-ի մշակած հմուտ ընտրախախտումներին, քանի որ Հեֆերնը նշել էր, որ եթե ընտրություններն այսպես ընթանան նաեւ առաջիկա խորհրդարանական ընտրություններին, դա շատ լավ կլինի։ Իսկ օրակարգը գրել է, որ իրականում այս ամենը շատ խորքային գործընթաց է եւ ԱՄՆ-ն գնահատական կամ ընդհանրապես դիտորդները գնահատական պետք է տան ոչ միայն ընտրությունների օրը կամ արդյունքներ արձանագրելուց հետո, այլ նաև նախքան ընտրությունները, որովհետև ընտրական գործընթացը նաև նախընտրական շրջանը ենթադրում։ Եվ Գայանը, շարունակելով ԱՄՆ-ի թեման, նաև ԱՄՆ-ի Հայաստան հարաբերությունները, պետք է նաև անդրադառնամ ժողովրդի խմբագրականի եւ նաև ազգներ այս թեմային անդրադարձել։ Երեկ ԱՄՆ-ի նախագահ Օբաման ներկայացրել է ԱՄՆ-ի բյուջեի նախագիծը, որում ըստ որի թեև Հայաստանի եւ Ադրբեջանի մադրվելիք օգնությունը հավասարակշռված է, բայց կրճատվել է մոտավորապես 18%-ով նախորդ տարվա համեմատ։ Եվ ժողովուրդը ուշագրավ դիտարկում է արել այս թեմայի վերաբերյալ, նշել է, որ հետաքրքիր է, որ ԱՄՆ-ն փոխարենը ավելացնում է 3.6 միլիոն դոլարով Թուրքիային հատկացվելիք օգնությունը, թեև գումարը այդքան մեծ չէ, բայց դա ժեստ է։ Այդպիսով ԱՄՆ-ն, ինչպես գրել է ժողովուրդը, փորձում է կարևորել Թուրքիայի դերը տարածաշրջանում, հաշվի առնելով Իրանի հետ վերջին շրջանում այդ լարվածությունը, որովհետև Թուրքիան ռազմավարական նշանակություն է ԱՄՆ-ի համար այդ տեսանկյունից, եւ նաեւ վերջին շրջանում տարածաշրջանում, մեր տարածաշրջանում Ֆրանսիայի դերակատարման ակտիվացումն է կարծես փորձում այդպիսով ԱՄՆ-ն թույլատրել, որովհետեւ դա նրա համար ձեռնտու չէ եւ նաեւ անբնական է, գրել է ժողովուրդը։ Այսքան այսօրվա մեր մամուլից, Գայանե։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։